Որոշեցի այս անգամ նախկին իմ ավանդույթը շարունակել եւ գրքեր բերել Նիկոլ Փաշինյանի համար։ Վերջերս տեսա, որ մի քանի ամիս արտգործնախարարությունը փորձում է այդ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությունը կատարի, Արցախյան բանակցությունների թղթերը հավաքի, ասում է դեռ չեն կարող։ Մեր Արթուր Խաչատրյանը երկարատև աշխատանքի արդյունքում հրատարակել է երկհատորյակ Արցախյան բանակցություններ, բոլոր փաստաթղթերը, գրություններ, հայտարարություններ, բացի 2019 թվականի Մինսկի խմբի կողմից Նիկոլ Փաշինյանին ուղղված փաստաթղթի։ Մտածում եմ, շատերն ասում են մի տուր, գիրք ափսոս է, մտածում եմ արժե արդյոք տալ Նիկոլ Փաշինյանին, հետո հասկանում եմ, որ այսքան տարի հետո Նիկոլ Փաշինյանը, որ Արցախյան բանակցությունների բովանդակությունը, իմաստը, խնդիրը ոչ միայն չի հասկացել, այլ չի ուրացել, դրա համար ձեռնպահ եմ մնում։ Շատ կարող եմ տալ 20-ականներին բոլշևիկների չեկայի նախաձեռնած ազատ եկեղեցին պառակտող շարժման մասին գիտական մի ուսումնասիրություն։ Բայց հարցս հետևյալն է, քիչ առաջ խոսվեց կուսակցությունների ժողովրդավարացման մասին։ Մինչև հիմա բոլորը գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը կառավարություն է, բայց որ Նիկոլ Փաշինյանը պետությունն է, դա նորություն է։ Որտեղ այստեղ ինչ որ գաղափարներ եք բերում, Հայաստանում գործում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենք, որը կանոնակարգում է կուսակցությունների գործունեությունը, որը ընդունվել է իմիջիայլոց ձեր իշխանության ժամանակ եւ բավականին խիստ օրենք է։ Հիմա հարց ու պատասխանի ժամանակ կարծես ԿՊՍՍ-ի վերադարձած լինենք։ Կառավարության այդ հարց ու պատասխանը վերածում ենք կուսակցական ժողովրդավարության։ Ժողովրդավարություն։ Նայեք, իմ համար որպես դաշնակցական աննորմալություն է 1.5 ժամում համագումար ավարտել։ Շեֆը ելույթ անում, բոլորը քվեարկում են։ Լավ, մեկը չկար, որ ասել զինանշանի ԿՊ-ի վրայի Արարատը հանելու դեմ է, չէ, միաձայն է։ Բայց մի հարց Նիկոլ Փաշինյանին, քաղաքացիական պայմանագիրը, նվիրատուների այդ ցանկերը ո՞նց է հրապարակում, որ դուք հոխորտում եք, այ դուք ժողովրդավարական եք, թափանցիկ եք, իսկ մյուս կուսակցությունները չգիտեք որտից են ֆինանսավորվում։ Շատ լավ հարց էր, ես էլ հաճույքով կպատասխանեի, բայց հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ բանը շնորհակալ եմ հարցի համար, այդ լավ տրյուկ է, որ մեկ էլ բերում են բան, ասում են սենց, ես ամեն ինչը ես կարդացի այս գրքերի մեջ ու հետը բերում են, ասենք, երկու ճամպրուկ գիրք, ասում են, ով չի հավատում, գնացեք այս գրքերի մեջ կարդացեք, պարզա, ոչ իրանք են կարդացել, ոչ էլ ուրիշ որևէ մեկն է կարդալու։ Հիմա, այսինքն, հիմա էլ նոր բան են գտել, այդ նույն փոცხի վրա կանգնելու այդ սովորությունը ինձ հիացնում է ընդհանրապես։ Հիմա էլ նոր բան են գտել, այսինքն թարմացրել են 2019 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկությունը։ Հիմա հետ գնանք, մի անգամ այդ փոცხի վրա կանգնեցին բանը, հուշագրերը չեն հրապարակում, հուշագրերը։ Այդ փոცხով մի հատ կանգնեցին, լավ փոცხի վրա։ Դրանից առաջ խաղաղության համաձայնագիրը, չեն գնում էին, նայում էին, դուրս էին գալիս, ասենց քրտնաթոր ինտերվյուներ էին տալիս բան, որ այսինքն բան զարթնիր լաո, խաղաղության համաձայնագրի մեջ սարսափելի եւ այլն, խաղաղության համաձայնագիրը հիմա հրապարակված է։ Հիմա ձեզ թվում է, թե այդ 2019 թվականի այդ ձեր գովական առաջարկությունը չի հրապարակվելու, ձգում ենք, հանգիստ տեղավորվեք այդ փոცხի վրա, հանգիստ նորմալ տեղավորվեք այդ փոცხի վրա, որովհետև այդ փոცხը նույն տեղը բան անելու, վայրեջք է կատարելու, ճշգրիտ նույն տեղը։ Եվ ինչ վերաբերվում է կուսակցությունների մասին օրենքին, որ ասում եք մենք ենք ընդունել, եթե այդ կուսակցությունների մասին օրենքը ձեզ հնարավորություն է տալիս գնալ, փակվել որևէ տեղ, փակվել բառից բուն իմաստով եւ կուսակցական ժողով անել, ուրեմն դա վատ, այսինքն վատ սողանցքներ է թողել։ Ինչ է նշանակում կուսակցությունը գնա փակվի, կոնսպիրատիվ համաժողով, այդ կուսակցությունն է թե բան, ինչ-որ խմբակ, կոնսպիրատիվ, չեմ ուզում ասեմ, ահաբեկչական։ Պետք է փոխել այդ օրենքը, պետք է արգել էլ դա։ Ինչ է նշանակում գնալ, փակվել Ծաղկաձորում բան կամ որևէ տեղ
չգիտեմ, մայրաքաղաքից հեռու, որ հանկարծ ոչ մեկ չիմանա եւ այլն, վերջում էլ գալ երկու տող հաղորդագրություն անել, թե այս ընտրվելա, ստեղ էս ո՞նց է ընտրվել, ո՞նց է, ով է ընտրել, ուր է քվեաթերթիկները, ուր է քվեարկությունը։ Արձագանք։ Այս ելույթը կվերցնեք։ Այդ ելույթ չի, հոդվածը, կարդացեք, տեսեք ոնց եկեղեցու դեմ արշավը չեկայի ժամանակ անգամ տապալվել է։ Լուրջ եք ասում, էսա չեկայի մասին եք խոսում։ Հիմա շարունակեմ, մի քանի հարց դրեցիք, բայց մի հարցի չպատասխանեցիք։ Այդ որ գլուխ եք գովում, ՔՊԻ-ի նվիրատուների ցուցակը մի քանի անգամ ասել եք, այդ եթե մենք չբացահայտենք, որտեղից է ժողովուրդը իմանալու։ Սուտ եք ասում, ասեմ ինչի, որովհետև ՔՊ նվիրատուների ցուցակ չի հրապարակել, Ինֆոկոմը հարցում արել 23 թվին, չեն պատասխանել, Ինֆորմացիայի ազատության կենտրոնը դատի ա տվել 23 թվի դեկտեմբերին, ստիպած հաշտություն կնքելուց հետո նոր բան են արել, ժողովուրդը գիտեք որտից է իմացել, Սիվիլետի հետաքննող լրագրողները ու կազմակերպած հանցավորության ու կոռուպցիայի լուսաբանման միջազգային նախագծի շրջանակներում է, որ բացահայտվել է այն բոլոր կեղծ նվիրատվությունները։ Հիմա մեկ է այդ փակվելու հետ կապված։ Փակվում են դաշնակցականները կամ ուրիշ կուսակցականներ։ Փոխեք օրենքը գրեք բոլոր կուսակցությունների ժողովներին Նիկոլ Փաշինյանը կարող է ներկա լինել։ Օրենքը փոխեք։ Այդ ի՞նչ է նշանակում։ Նայեք, 1.5 ժամում համագումար անելը աննորմալություն է։ Այդ քվեարկությունն է քաշվում։ Այդ բաներ, հա ուղի եթերը ձևի համար էր, մենակ շեֆի ելույթի համար էր, մեկ է ձեր քվեարկության համար։ Լրություն։ Նիկոլ Փաշինյանը 15 թվականին էր կարծում եմ կհիշի, ինքն էլ Ալենե Սիմոնյան, երբ որ ՔՊ նոր ձևավորված էր, մի առիթով ինձ ասեց, որ գիտես ասեց, մեր կանոնագրի կարգապահական մասը դաշնակցությունից ենք վերցրել։ Եթե իմանայի այսօրն էր ասելու, խնդրեի, որ չվերցնեի, որովհետև լսեք մի րոպե, որովհետև ինչ ժողովրդավարական կուսակցությունում, այդ թվում ու առաջին հերթին դաշնակցությունում երբեք թույլ չի տրվի այլ կարծիք ունեցող կուսակցականի հեռախոսի մեջ փրփրել ոնց որ Նովիկ Աղազարյանի դեպքում է։ Երբեք թույլ չէր տրվի։ Իսկ ինչ վերաբերվում է այդ խաղաղության փաստաթուղթ ձեր կոչվածին, հա ծանոթացել ենք ու բարեբախտաբար ծանոթանալու արդյունքում հիմա ասում ենք այն բոլոր կետերում, որ հայկական կողմը առնվազն առաջ է քաշել գլխավոր շտաբի քարտեզներ, սահմանում հայլային ետ քաշում, միջազգային կառույցի ներկայություն վեճահարույց հարցերի լուծման համար բոլոր այդ կետերը Ադրբեջանի պահանջով զիջել եք, բա ի՞նչ եք թողել, ոչ մի բան չեք թողել այդ թղթի մեջ։ Տեսել եք 24 թվին այդ թուղթը, դրա համար էլ արգելեցիք ադրբեջանցիների պահանջով։ Տեսել ենք այդ թուղթը, տեսել ենք զիջումները, ինչ վերաբերում է Վաշինգտոնի։ Վերջի վարքյան, առնվազն ձեր կայքի վրա, ասեք այդ սուտը հանեն, Վաշինգտոնի Շնորհակալություն, ելույթ չի սա, ելույթ չի, տարին մի անգամ գալիս եք, ելույթ եք ունենում, տարին մի անգամ եք։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք ինձ մեղադրեցիք սուտ ասելու մեջ, ես ուզում եմ առիթից օգտվել եւ ձեզ մեղադրել սուտ ասելու մեջ, որովհետեւ եթե ձեր ասածները ճիշտ լիներ, հիմա դուք ասենք այս վերջին 7 տարում 87 անգամ հեղափոխություն անելու կոչ եք արել։ Հիմա Վաշինգտոնի հռչակագրից հետո, այդ խաղաղության համաձայնագրի հրապարակումից հետո, նույնիսկ հուշագրերի հրապարակումից հետո հեղափոխության կոչ չեք, ինչ գործ ունեք խորհրդանում։ Բա ինչ տենց վատա հրապարակային էլ տեքստ է, բոլորը կարդում են։ Հիմա դուք կարիք չունեք, որ կոնսպիրատիվ ինֆորմացիա տալ։ Այն ինչ որ դուք ասում եք, բոլոր մարդիկ գիտեն, բա դուրս եկեք հրապարակներ, կոչ արեք, հեղափոխություն արեք, բա ինչ եք եկել այս փափուկաթորներին նստել եւ այդ փափուկաթորներից բան եք անում։ Կանգնեք էլ չնստեք, գնացեք, ինչ գործ ունեք բա ստեղ, ինչ գործ ունեք ստեղ բա, այդ տեսակ որ սուտ եք ասում, բա որ այդ ամեն ինչը ճիշտ է, բա ուր են ձեր զանգվածները, ուրա ձեր հեղափոխություն, ոստենց թողում եք համակերպվում եք դուք այդ ամեն ինչի հետ, համակերպվում եք այդ ամեն ինչի հետ, բա ամոթ չի, բա դա, դաշնակ, բա այս ամեն ինչի հետ եկել նստել եք,
գործուղնումների եք գնում, չգիտեմ ինչ եք անում, հա? Արմեն Գևորգյաններ են նորը ԵԽԽՎ-ում։ Հա, առանց գործուղման հա գնացել։ Հա Մանուկյան, մենք էլ ենք իրար հետ գնացել։ Իր հաշվին հա գնացել ԵԽԽՎ։ Իրար հետ ենք եղել։ Բա որ այդքան սարսափած դու եկել եք ստեղ նստել, բա ուր են մասաները, Բաղրամյան պողոտայի մանխալները որտեղ են։ Տարեք դրեք։ Հա, շատ լավ։ Իսկ եկեք Չեկայի եկեղեցու հարաբերություններին չանդրադառնանք, էլի։ Որովհետև ստիպված կլինենք, տենանք տարբերակենք։ Քանի ով ամեն փարաջահակած չի, որ պարտադիր պետքա եկեղեցական լինի, կարող է ընդհակառակը չեկիստա։ Եվ այդ կոնֆլիկտը դրանով է հանգուցալուծվել, որ դե չասենք ինչ։ Երկրորդը նվիրատուների ցուցակը ազդարարում հրապարակվել է, բայց հիմա դուք կարանք ասենք ինչ շատ հարցեր է առաջացնում ՔՊ-ի նվիրատուների ցուցակը, բայց ես ուզում եմ տեսնեմ դաշնակցության նվիրատուների ցուցակը։ Ես ուզում եմ տեսնեմ ՊՈՒ-ի նվիրատուությունների ցուցակը։ Ուրա, որտեղ է։ Տվեք նայենք այդ նվիրատուների ցուցակը։ Դուք չունեք նվիրատու, որովհետև ձեզ նվիրատու չի, որովհետև դուք քաղաքական գործունեությամբ չեք ծավալում, որ մի հատ չարչարվեք նվիրատվությամբ։ Դուք զբաղված եք կոնսպիրատիվ գործունեությամբ, ես ենթադրում եմ, որ ինչ-որ երկրների բյուջեներից, բանից սակվոյաժներով ձեզ ֆինանսավորում են, դրա համար դուք չունեք այդ խնդիրը, չունեք նվիրատվություն եւ չունեք նվիրատվություն, դուք ունեք գուցե աշխատավարձ, որ գուցե ստանում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունից։ Շնորհակալություն։